Քարոզարշավի մեկնարկից առաջ ու դրա ընթացքում ոստիկանությունն արձանագրել է ընտրական իրավախախտման արդեն 172 դեպք, որից 101-ին ընթացք է տվել, մյուս դեպքերը դեռ ուսումնասիրում է։ Փոխոստիկանապետ Արա Ֆիդանյանի խոսքով ընտրախախտումները կապված են ընտրակաշարքների, խուլիգանության, ծեծի, սպառնալիքների հետ։ Փոխպատե մանդատներով Սպառնալիքների մեջ սակայն չի մտնում քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդի մուրճով ելույթները։ Արա դուք լրիվ առուծիկ կայթեք խմել այդ կներեք արտահայտությանս, այ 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 Նիկոլի չագուչացավ։ Մուրճը սառը զենք չէ, հետևաբար Ֆիդանյանի կարծիքով ԿՊ առաջնորդի հնչեցրած արտահայտություններն էլ սպառնալիքներ չեն։ Մուրճը սառը զենք չի համարվում։ Գիտեք, կրկնվեմ, ոստիկանությունը իրականացում է իր գործառույթները։ Եթե ոստիկանությունը կտեսնի, որ այդ մուրճը նախատեսված է եւ կունենա հստակ տեղեկատվություն կոնկրետ անձին կամ անձանց վնաս հատկաս վնասելու համար, եւ եթե դուք ունեք նման տեղեկատվություն, խնդրում եմ մեզ տրամադրեք։ Չնայած ոստիկանության տեսանկյունից սրանք ընդհանրական հայտարարություններ են, բայց Փաշինյանը ամեն օր կոնկրետ անուններ է տալիս, կոնկրետ պլաններ, թե երբ ու ինչ է անելու այդ ոչ սառը զենքի հետ։ Մենք շատ-շատ տեղերից, ներառյալ այստեղից, այս ռանով հանելու ենք այդ ժանգոտած Ժանգոտած մեխերին։ Ոստիկանության տիրույթից դուրս է, ուսումնասիրություններ կատարում են, եթե այդտեղ կլինեն քրեական գործ հարուցելու կամ ընթացք տալու հանգամանքներ, ապա վստահեցնում եմ բոլոր դեպքերով մենք զբաղվում ենք։ Իսկ արդյոք ընտրախախտում չէ դպրոցականների ներգրավվածությունը քաղաքական պրոցեսներին կամ պետական աշխատողներին քարոզարշավներին մասնակցել պարտադրելը։ Մամուլում էր այսպիսի տեղեկություն հայտնվել։ Բազմաթիվ նման օրինակներ կան պետական եւ ոչ պետական, նշեմ, կառույցների հետ կապված, սակայն բոլոր գործերով ներկայումս ստուգումներ են իրականացվում, որպեսզի կարողանանք պարզել, արդյոք այնտեղ արկա է ստիպողաբար հանրահավաքներին մասնակցելու հատկանիշներ, թե ոչ։ Գուցե նաև ոստիկանությունում հրահանգ կա ընտրել ԿՊ-ին, հաշվի առնելով, որ ոստիկանապետ Վահե Ղազարյանը Նիկոլ Փաշինյանի համադասարանցին է։ Ֆիդանյանը բացառում է, ոստիկանությունը ապակաղաքական կառույց է։ Ոստիկանությունում չի կարող լինել, ամենայն դեպս այս պահի դրությամբ եւ մինչ այս ժամանակահատվածը, որևէ քաղաքական ուղղվածություն, չի կարող լինել որևէ պարտադրանք, չի կարող լինել որևէ ստիպողական ինչ-որ ուղղորդում։ Եթե այդպիսի բաններ, մեր վստահեցնում եմ երեկվա գործընկերը դա էլ կբարձրաձայներ։ Նկատի ունի ոստիկանության արդեն նախկին ծառայողին, որ երեկ Հայաստան Դաշինքի հանդիպման ժամանակ խոստովանեց, որ եթե դուրս չգար համակարգից, իրեն էլ գործընկերների պես կուղարկեին Սյունիք ապահովելու մեկ մարդու անվտանգությունը։ Սյունիքի են գնացել, այս Սյունիքի հետ մեկտեղ ես էլ գնայի, նույն ձևի զինված, նույն ձևի հակաս, նույն ձևի կապված։ Մենք ունենք ոստիկանությունում ծառայության մասին օրենք, որի հոդված 39-ով հստակ սահմանված է, որ ոստիկանության աշխատակիցները չեն կարող ներգրավել քաղաքական գործընթացների մեջ։ Սա ի սկզբանե ի գիտություն։ Երկրորդը, մենք հարգում ենք մեր բոլոր ծառայակից գործընկերներին, սակայն այն անձը, որը որ իրեն թույլ է տալիս տևական ժամանակ ոստիկանությունում ծառայություն իրականացնող անձանց խորհուրդներ տա, ապա այդ անձը առնվազն պետք է որոշակի ավանդ ունենա ոստիկանությունում։ Ֆիդանյանը ժխտում է, որ Փաշինյանի անվտանգությունը պահպանողների մեջ կան նաև քաղաքացիական հագուստով ոստիկաններ։ Ժխտում է, որ 25 քաղաքական ուժերից իրենք զբաղված են միայն ԿՊ անդամների անվտանգությունն ապահովելով։ Ուշադրություն չենք դարձնում կոնկրետ քաղաքական ուժին, ուշադրություն ենք դարձնում հասարակության անվտանգությանը, հասարակության անվտանգության ապահովմանը։ Քաղաքացիներին կոչ է անում, եթե նկատեն, որ ոստիկանությունը գործում է կոնկրետ կուսակցության շահի համար, դիմեն իրենց։ Լիլիթ Գասպարյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։